Ես Էլեն եմ Մանուկյան, սովորում եմ թիվ 115 դպրոցում, 11-րդ դասարանում։ Ուզում եմ խոսել 1915 թվականի դեպքերի մասին։ Ծիծեռնակապար սկսել եմ այցելել մոտ 7 տարեկանից, ծնողներս են ինձ տարել։ Այցելել եմ եւ մասնակցել եմ հյերթերին, հիշելու իմ հարգանքի տուրքը մատուցելու եւ նրանց հիշատակի առաջ խոնարհվելու համար։ Ցավում եմ նրա համար, որ մարդիկ այն ժամանակ մատնվել են անճարության, չեն կարողացել ինքնապաշտպանվել եւ չեն կարողացել ավելի քիչ զոհել տալ։ Ծիծեռնակապ բերդը մեր սրբավայրն է եւ նրանց միասնական գերեզմանը։ Ծիծեռնակապ բերդ գնալուց ես միշտ տխրել եմ եւ մտածել եմ այն մասին, թե ինչ են զգացել, ինչ են մտածել եւ ինչ են վերապրել այդ ժամանակ մասնակցած մարդիկ։ Արցախյան երկրորդ պատերազմից հետո իմ մտքում ես անցկացել եմ շատ զուգահեռներ ցեղասպանության զոհերի եւ վերջին զոհերի միջեւ։ Այն ժամանակ մենք չունեինք պետություն, բայց հիմա եւ ունենք պետություն եւ բանակ եւ ունենք պաշտպանվելու եւ զինվելու հնարավորություն, բայց այս պատերազմում մենք բաց թողեցինք շատ ճակատագ, չէ, մենք ունեցանք շատ ճակատագրական բաց, որի գինը շատ թանկ էր, կյանքեր արժեր։ Ինձ միշտ հետաքրքրել է, թե ինչու մեր ներդրությունները չեն օգտվել եւ չեն աջակցել մեզ պատերազմների ժամանակ։ Վերջերս եմ հասկացել, որ նրանք միայն առաջարկում են իրենց շահով, իսկ թուրքը մնում է թուրք։ Իսկ այս երթը նշանակում է, որ մենք պահանջատեր ենք եւ պայքարում ենք մեր ճանաչման եւ հաղթության համար։ Ես Մանե Ավետիսյանն եմ, Եղեռնի երթին մասնակցել եմ 1 տարեկանից, բնականաբար դա ես չեմ հիշում, բայց տատիկս է ինձ պատմել։ Ես մինչ օրս էլ ապրիլի 24-ին գնում եմ ցեղասպանության հուշահամալիր, հարգանքի տուրք մատուցելու, աղոթելու եւ հիշելու, եւ որպեսզի մեր ապագա սերունդներն էլ չմոռանան այդ ոչրագործությունը։ Երբ մեծացա, իմացա, որ իմ տատիկի նախնիները եղել են Բիթլիսից եւ Մուշից, այսինքն ստացվում է, որ ես գաղթականի սերունդ եմ։ Ինձ կարծես գենետիկորեն փոխանցվել է նրանց հայրենազրկման ճանաչումը, ցեղասպանության ճանաչումը, դատապարտումն ու հատուցումը, եւ դա նաեւ իմ գործն է։ Մենք հիմա պահանջի համար ենք գնում, որովհետեւ ցեղասպանությունը վաղեմության ժամկետ չունի։ Ես որպես գաղթյալի ժառանգորդ նույնպես պահանջում եմ։ Ապրիլի 24-ին բոլորի հայացքներն ու աղոթքները ուղված են Ծիծեռնակաբերդի հուշահամալիրին։ Միջև հուշահամալիր կառուցել է բոլորը այցելում էին հարգանքի տուրք մատուցելու Կոմիտասի անվան պանթեոն։ Ես Սվետլանա Օրդուխանյանն եմ։ Տատիկս պատմում էր, որ խորհրդային իշխանության տարիներին ապրիլի 24-ը սկոր չի համարվել։ Ես կարծում եմ, որ ցավալը, հիշելը, հարգանքի տուրք մատուցելը, ծաղիկներ խոնարելը բավարար չէ։ Մեր պայքարը պետք է ուղված լինի ցեղասպանության ճանաչմանը եւ դատապարտմանը։ Այս ամենը պետք չէ միայն մեզ, պետք է աշխարհին։ Եթե աշխարհը չճանաչի ցեղասպանությունը, կծնվեն նոր ցեղասպանություններ։ Երկրորդ համաշխարհային պատերազմի կազմակերպման ընթացքում Հիտլերին հարց են ուղել. Իսկ ինչ կասի աշխարհը։ Հիտլերն պատասխանել է. Իսկ ով է հիշում հայերի ցեղասպանության մասին։ Ես կարծում եմ, որ եթե դատապարտվի եւ ճանաչվի հայոց ցեղասպանությունը ամբողջ աշխարհում, կանխվեն նոր ոճրագործությունները։